Բարձյալիցած կոցի տակ բնակվողը ամենակարողի շուքի տակ պիտի հանգչեր։ Ես կասեմ տիրոջը, իմ ապավեն և իմ ամրոց, իմ աստված, որին ես հուսացած է, որովհետև նա կփրկե քեզ որսողի որոգայթից, չար ժանտամահիցը, նա կծածկե քեզ իր փետուրներովը, նրա թևերի տակ ապահով կլինես, նրա ճշմարտությունը ասպար է և զրա, դու չես վախենա գիշերի զարհուրանքից, այն նետիցը, որ թրչում է ցերեկը, այն ժանտախտիցը, որ խավարումը շուր է գալիս, այն հարվածը, որ սատկեցնում է կես օրումը, հազար հոգի քո կողմից կընկնեն, և 10,000 հոգի քո աջ կողմից, բայց քեզ չի մոտենա, միայն քո աչքերով կնայես, և ամբարիշների հատուցումը կտեսնես, որովհետև դու ես Տեր, իմ հույսը։ Դու բարձյալին քեզ ապավեն արիր, քեզ չար բան չի հասնի, և նեղություն չի մոտենա քո բնակարանին, որովհետև իր հրեշտակներին հրամայել է քեզ համար, որ պահեն քո բոլոր ճանապարհներումը քեզ, նրանք ձեռների վրա կառնեն քեզ, որ քո ոտը քարի չդիպցնես, առյուծների և իժերի վրա կգնաս, առյուծի կորյուններին և վիշապին ոտով կող կտաս, որովհետև նա ինձ ցանկացավ, և ես կփրկեմ նրան, ես բարձր կանեմ նրան, որ նա ճանաչում է իմ անունը, նա կկանչե դեպի ինձ, և ես կլսեմ նրան, ես նրա հետ կլինեմ նեղության մեջ, կապրեցնեմ նրան, և փառավոր կանեմ նրան, երկար օրերով կկշտացնեմ նրան, և իմ փրկությունը ցույց կտամ նրան։ Տերնի հովիվ սե, ես ոչ մի բանի, կարիկ պիտի չունենամ, կարիկ չունենամ, կարիկ պիտի չունենամ, կարիկ չունենամ, նա իր խոտավ է արոտներում մեջ, հանդատ ջուրերում զիսկարաչնոտ է, նա իր խոտավ է արոտներում մեջ, ջուրերում զիսկարաչ մորդը։ Տերնի հովիվ սե, հոգիս կնորոք է, իրանվանու պարեքի համար նա ինձ կպան, իրանվանու
աչքի համար նա ինձ կպահե, թե եվ մահվան շուքի ձորի մեջ շրջեմ ես, չարե չեմ վախենա տերս ինձ հետ է, թե եվ մահվան շուքի ձորի մեջ շրջեմ ես, չարե չեմ վախենա տերս ինձ հետ է. Համարցակ ես քեզ դավանեմ, մեծ բազմության համարցակ ես քեզ դավանեմ, հայտնեմ Սուրբ Հոգով ինչ ինձ հայտնեցի, սիրեմ քեզ մարդկանց ինչպես սիրեցի, հայտնեմ Սուրբ Հոգով ինչ ինձ հայտնեցի, սիրեմ քեզ մարդկանց ինչպես Քեզ մարդկանց